ինֆորմացիայի ականատես եղանք, որ Սամվել Կարապետյանը հանդիսանում է FSB-ի աշխատակից։ Դրանից հետո տարածվեց նաև այդ լուրը, որից հետո երբ մենք փորձեցինք այն ստուգել, տեսանք, որ այդ կայքը կախում է, ուղղակի չի բացում։ Դրանից հետո վերախմբավորեցին եւ այնտեղ արդեն հանդիսանում էր միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այստեղ ակնհայտ է, որ կեղծիք է տեղի ունենում եւ փորձում են հնարավորինս փակել այն ինֆորմացիան, որ Նարեկ Կարապետյանը չի հանդիսանում այլ երկրի քաղաքացի, որովհետև եթե դա ապացուցվի, դա արդեն փաստաթղթավորված մենք տեսել ենք թղթերի մեջ, ինչը արդեն ապացույց է, պարզվում է, որ նա մեզ է խաբել, այսինքն մեր միգրացիայի ծառայությանը, ինչպես նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովին թղթերը ներկայացրեց, կեղծված թղթեր է ներկայացրել, ինչը որ իրավական գնահատական պետք է ստանա, եւ ես կարծում եմ, այս process-ը մինչև վերջ կընթանա։ Իմիջայլոց նախորդ Ուղղակի զարմանում եմ այս նման ուժերի, նման կեղծիքներով ինչ են ուզում հասնել։ Նախ հեքիաթներ էին պատմում, հիմա կեղծիքներ են ի հայտ գալիս, փաստեր են ի հայտ գալի, որ անհամատեղելի են իրանք առհասարակ Հայաստանի Հանրապետությունում որևէ պաշտոն զբաղեցնելու համար։ Բայց միևնույն է, համառորեն շարունակում են այդ կեղծիքների ֆոնի հիման վրա, ինչպես նաև ընտրակաշառքների, մասսայական ընտրակաշառքների ֆոնի վրա ինչ որ քվե ստանալ։ Ես չեմ պատկերացնում որևէ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ նման կեղծիքներով պարուրված մարդկանց կարող է գեթ մեկ քվե տալ։